Հորիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքային այցը Վրաստան ավարտվել է։ Կառավարության ղեկավարին Թբիլիսիի Շոթ Հարուսավելիի անվան միջազգային օդանավակայանում ճանապարհել է Վրաստանի կառավարության ղեկավար Իրակլի Ղարիբաշվիլին։ Վարչապետ Փաշինյանի գլխավորած կառավարական պատվիրակությունը ժամանել է Երևան։ Վրաստան կատարած երկօրյա աշխատանքային այցի շրջանակներում վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Հայաստանի և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 11-րդ նիստին, որտեղ հանդես է եկել ելույթով։ Կառավարության ղեկավարը անդրադարձել է երկու երկրների միջև տարբեր ոլորտներում համագործակցությանը, ինչպես նաև տարածաշրջանային գործընթացներին։ Նախարձանագրեմ, որ Վրաստանի հետ հարաբերությունների հետագա զարգացումն ու խորացումը մեր երկրի արտաքին քաղաքականության կարևոր առաջնահերթությունների շարքում է։ Առավել քան համոզված եմ, որ դրա համար գոյություն ունեն բոլոր նախադրյալները։ Կասկածից վեր է, որ դարերի խորքի ձեկող բարեկամությունը, որը խարսխված է ընդհանուր արժեքների և պատմական ժառանգության վրա, անմուր հենք և պարարտող է ստեղծում մեր հետագա համագործակցության համար։ Այնուամենայնիվ պետք է փաստեմ, որ վերջին տարիներին համավարակը բարդագույն մարտահրավերներ է ստեղծել ողջ աշխարհի համար, և հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերությունները այս առումով ևս բացառություն չեն։ Համավարակից զատ Հայաստանի տնտեսության համար հավելյալ բարդություններ են ստեղծել նաև մեր տարածաշրջանում վերջին զարգացումները և նախորդ տարի տեղի ունեցած պատերազմը։ Այնուամենայնիվ մեր փոխգործակցությունը կանգչի առել և շարունակել ենք աշխատել Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 10-րդ նիստի արձանագրությամբ ամրագրված պայմանավորվածությունների իրագործման ուղղությամբ։ Հարգելի գործընկերներ, հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերությունների ներկամակարդակը չի արտացոլում երկու երկրների ունեցած ներուժը։ Ակնհայտ է, որ այս առումով երկու համագործակցություն դեռևս չի ասել ցանկալի մակարդակի և անհրաժեշտություն կա այն ընդլայնելու։ Համագործակցության ընդլայնման հնարավորություններ կան արդյունաբերության, գյուղատնտեսության, դեղագործության, տեղեկատվական տեխնոլոգիաների և կապի և տրանսպորտի, էներգետիկայի, զբոսաշրջության և այլ ոլորտներում։ Այս առումով միջկառավարական հանձնաժողովի այս նիստը պետք է դառնա հնարավորությունները քննարկելու հարթակ տնտեսական հարաբերությունների ամենատարբեր ուղղություններով երկում համագործակցությունը առավել ընդլայնելու համար։ Նիստի շրջանակներում հույս ունեմ կնախնշենք նաև մեր նպատակներին հասնելու կոնկրետ քայլեր։ Առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման համար առանցքային նշանակություն ունեն տրանսպորտային ենթակառուցվածքները և լոգիստիկան։ Հայաստանի և Վրաստանի միջև տրանսպորտային ոլորտներում երկու համագործակցությունը առաջնահերթություն է մեզ համար։ Մենք համագործակցում ենք տրանսպորտային միջազգային մի շարք կառույցների շրջանակներում, մեծ կարևորություն ենք տալիս Պարսի ծոծ Սև ծով միջազգային տրանսպորտային երթուղին և տրանսպորտի ոլորտում այլ նախաձեռնությունները կյանքի կոչելու համար։ Հարկ եմ համարում նշել, որ Պարսի ծոծը Սև ծովին կապող ուղին իրավամբ կարող է զարկ տալ տարածաշրջանային համագործակցությանը։ Ընդ որում ես ուզում եմ նշել շատ կարևոր մի հանգամանք, որը վարչապետ Ղարիբաշվիլին ընդգծեց, մենք Վրաստանի հետ հարաբերությունները դիտարկում ենք ոչ միայն երկկողմ հարթության, այլև տարածաշրջանային համագործակցության դիրույթում, և սա չափազանց կարևոր է մեր հարաբերությունների, և այստեղ կարծում եմ, որ այո, Հայաստանը և Վրաստանը համագործակցության բավականին լուրջ դաշտ ունեն, և կարող ենք մենք փոխադարձաբար մեկս մյուսին աջակցել։ Ընդ որում, Պարսի ծոծ Սև ծով երթուղու մասին խոսելիս, ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ կա երկու նախագիծ՝ ավտոմոբիլային երթուղի և երկաթուղային երթուղի։ Ավտոմոբիլային երթուղու զարգացման ուղղությամբ մենք իրականացնում ենք հյուսիս-հարավ ճանապարհի կառուցումը, որը հայ-վրացական սահմանը կապում է Հայաստան-Իրան սահմանի հետ։ Ճանապարհի առավել արդյունավետ աշխատանքի համար մենք ակտիվ քննարկումների մեջ ենք մեր իրանցի և վրաց գործընկերների հետ, և շատ կարևոր է, որ այստեղ իսկապես լիարժեք փոխհմբռնման հասնենք։ Ընդ որում, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ եթե մեզ հաջողվի Հայաստան-Ադրբեջան ավտոմոբիլային հաղորդակցության վերաբերյալ համաձայնության գալ Ադրբեջանի հետ, այս նախագիծը էականորեն կփոխվի, դառնալով հյուսիս-հարավ
արևելք, արևմուտք, երթուղ։ Այս իմաստով ուզում եմ տեղեկացնել, որ նոյեմբերի 26-ին Սոչիում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և դեկտեմբերի 14-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպումների արդյունքներով հնարավորություն է առաջացել, որ Ադրբեջանի հետ կարող ենք համաձայնության գալ ավտոմոբիլային հաղորդակցության վերականգնման վերաբերյալ։ Իսկ երկաթուղային հաղորդակցության վերականգնման շուրջ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ արդեն սկզբունքային պայմանավորվածություն ենք ձեռք բերել։ Խոսքը Երասկ, Ջուֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթուղու վերականգնման մասին է, և հույս ունենք այդ աշխատանքը ավարտել 2-3 տարվա ընթացքում։ Իհարկե պետք է աշխատել, որ մեր պայմանավորվածությունները ինչպես կան հստակ արձանագրվեն։ Ուզում եմ նաև անկեղծորեն ասել, որ որոշ փորձագետներ կարծիք են հայտնում, թե այս նախագիծը կարող է շահեկան չլինել Վրաստանի համար։ Ես նկատի ունեմ երկաթուղային հաղորդակցության բացումը։ Պիտի կտրականապես չհամաձայնվեմ այս դիրքորոշման հետ, որովհետև եթե Ջուլֆայով բացվի Հայաստան-Նախիջևան, Իրան-Իսլամական Հանրապետություն երկաթուղին, կունենանք Պարսի ծոծ, Սև ծով ամենաարդյունավետ և օպտիմալ երկաթուղային հաղորդակցությունը, և այդ երկաթուղին կանցնի Իրանի, Ադրբեջանի, Հայաստանի, Վրաստանի տարածքով, դառնալով ոչ միայն տնտեսական զարգացման, այլև տարածաշրջանային անվտանգության և կայունության կարևորագույն գործում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղեր ցեղել Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնին ծննդյան օրվա կապակցությամբ։ Ֆրանսիայի Հանրապետության ղեկավարի պատասխանատու առաքելության մեջ իմ և հայ ժողովրդի անունից մաղթում եմ ձեզ աննկուն կամք, ուժ և անսասան հավատ ֆրանսիացի ժողովրդին դեպի հաղթական նոր հորիզոններ առաջնորդելու համար։ Վստահեցնում եմ, որ այդ բարձր առաքելության գործում Հայաստանը կանգնած է ձեր և բարեկամ Ֆրանսիայի կողքին, պատրաստ պաշտպանել մեզ միավորող համատեղ արժեքները, համընդհանուր իրավունքները և քաղաքակրթական ժառանգությունը, ասվում է վարչապետի ուղերձում։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Ֆրանսիայի Իլ-դե-Ֆրանս շրջանային խորհրդի նախագահ Վալերի Պեկրեսի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցերի, քննարկվել են նաև հրատապ լուծում պահանջող հումանիտար խնդիրները, մասնավորապես հայ ռազմագերիների և այլ պահվող անձանց շուտափույթ հայրենադարձման, Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում Արցախի մշակութային և կրոնական ժառանգության պաշտպանության հարցերը։ Իլ-դե-Ֆրանս կենտրոնական շրջանի ղեկավար Ֆրանսիայի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսի գլխավորած պատվիրակությանը ընդունել է նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Զրույցի ընթացքում անդրադարձ է եղել հետպատերազմյան Արցախում տիրող իրավիճակի ինչելուցված հումանիտար խնդիրներին և մշակութային ժառանգության պահպանության առնչվող հարցերի։ Վալերի Պեկրեսը կարևորել է միջազգային հանրության դերը հակամարտության հանգուցալուծման գործընթացում։ Հայաստանում գտնվող Իրանի Իսլամական Հանրապետության Մեջլիսի Իրան-Հայաստան Պատգամավորական Բարեկամության խմբի անդամները Հայաստանի ազգային ժողովի Հայաստան-Իրան Բարեկամական խմբի ղեկավար Գևորգ Պապոյանի ուղեկցությամբ այցելել են ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Պատվիրակության անդամները ծաղիկներ են խոնարհել անմարգրակի մոտ և լրությամբ հարգել հայոց ցեղասպանության նահատակների հիշատակը։ Իրանի Մեջլիսի ազգային անվտանգության և արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Մահմուդ Ահմադի Բիղաշը նշել է, որ առաջին անգամ է Հայաստանում։ Նախորդ դարում կատարված ցեղասպանության մասին տեղեկություններ իհարկե ունեի, սակայն այս այցը պատճառ դարձավ, որ իմ տեղեկությունները ավելանան։ Ինձ հատկապես տխրեցրեց այն, որ մարդկությունն այդքան տմարդի և կենդանաբարո կարող է լինել, որ ոչ միայն նման վարվելակերպ ունենա, այլև ավելի վատ իր արածը չընդունի, նշել է Մեջլիսի պատգամավորը։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, որ դեկտեմբերի 5-ին 9 մարզերի 38 խոշորացված համայնքներում կայացած դիմընտրությունների վերաբերյալ 8 քրեական գործ է հարուցվել։ Դատախազությունը ստացել է ընտրախախտումների մասին ընդհանուր 87 հաղորդում ահազանգ, ներկայացված ինչպես լրատվամիջոցների հրապարակումներով և սոցցանցերի օգտատերերի առանձին գրառումներով, այնպես էլ ֆիզիկական անձանց հաղորդումներով, ոստիկանության աշխատակիցների զեկուցագրերով։ Ըստ դատախազության հարուցված քրեական գործերով, որպես մեղադրյալ ներգրավված անձինք դեռևս չկան։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ ձերբակալվել է ազգային անվտանգություն գուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը։ Նա ներգրավվել է որպես մեղադրյալ քրեական օրենսգրքի սուտ մատնություն, որը զուգորդվել է ծանր կամ առանձնապես ծանր հանցագործության մեջ մեղադրելով հոդվածով։
Այսօր ժամը 11-ին Երևանի ավականին հերթական նիստը պիտի գումարեր, սակայն քվորում չլինելու պատճառով քաղաքապետ Հայկ Մարությանը առաջարկել է կես ժամ ընդմիջում հայտարարել, որից հետո կրկին փորձել հավաքվել։ Ընդմիջումից հետո ևս ավականու անդամների մեծ մասը չի ներկայացել նիստին և քվորումի բացակայության պատճառով նիստը չի կայացել։ Հիշեցնենք, մինչ նիստը ավականու Իմքայլ խմբակցության անդամները հայտարարություն էին տարածել և տեղեկացրել, որ չեն մասնակցի այսօրվա նիստին, հաշվի առնելով Երևանի ավականու և Երևանի քաղաքապետի միջև առկա քաղաքական ճգնաժամը։ Միևնույն ժամանակ հաշվի առնելով, որ նիստի օրակարգում ընդգրկված են այնպիսի կարևոր հարցեր, ինչպիսիք են Երևան քաղաքի 2022 թվականի բյուջեի զարգացման ծրագրի և մի շարք այլ կարևոր նախագծեր, այդ կապակցությամբ ցանկանում ենք տեղեկացնել, որ դեկտեմբերի 22-ին նոր քաղաքապետի ընտրությունից հետո մինչև տարեվերջ կհրավիրվի ավականու արտահերթ նիստ, որտեղ կքննարկվեն և կընդունվեն վերոնշյալ նախագծերը, նշված է հայտարարության մեջ։ Հայաստանում 3 կատարվել է 5932 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 137 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 2.3%-ը։ Կա 329 առողջացած, 11 մահվան դեպք, փաստացի բուժում է ստանում 5309 մարդ։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։